Ողջույն ձեզ, քույրեր, եղբայրներ, մի երկու թեմայի շուրջ էլ կուզենայի խոսեի։ Այս վերջերս շատ այսպես խոսակցություններ է գնում մեր հողերի տալու, չտալու մասին, թե ով ինչ է արել, ով ոնց է տվել։ Ճիշտն ասած, ես զարմանում եմ մարդկանց վրա, որոնք եղել են, երևանք վարչապետ են, այդ դիկտատորիկը կամ իրա տեղակալներն են, չգիտեմ, հիմա ոնց են կոչվում, վիցե-պրեմիերներ, կամ պաշտպանական ոլորտի այսպես քաղաքական գործիչներ են, չեն հասկանում, որ իրենք կրում են պատասխանատվություն, կրում են պատասխանատվություն Զանգելանի ուղղությամբ հետ քաշվելու համար, որը ի վերջո բերեց այն վիճակին, որ մենք հանձնեցինք Լաչինը, հետո հանձնվեց Ղարաբաղը։ Մենք չէ, դրանք հանձնեցին։ Պետք է արդեն ասեմ, նախկին պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի կողմից բանավոր հրամանի համաձայն սկզբից հանձնվել է այդ ուղղությամբ բոլոր հողերը։ Հետո հրաման չեն տվել կրակելու եւ արգելել են կրակել նույն պաշտպանության նախարարի, վարչապետի կողմից եւ հանձնվել է Սև լիճի ուղղությամբ, Գեղարքունիքի ուղղությամբ հողեր, Ջերմուկի ուղղությամբ որոշ կորուստներ ենք ունեցել։ Ես ուզում եմ բոլորիդ հիշեցնեմ, որ ես ընդամենը այդ մայիսի դեպքերից, մայիսի 12-ից հետո մի 15 թե 20 օր առաջ նոր նշանակվել էի գլխավոր շտաբ պետի առաջի տեղակալ։ Չեմ արդարանում, պատրաստ եմ կրել ամբողջությամբ պատասխանատվություն, բայց այն մասով, որ վերաբերում է ինձ։ Արշակ Կարապետյանը պաշտպանության նախարար նշանակվել է օգոստոս ամսին։ Եւ պատրաստ եմ կրել պատասխանատվություն այդ օրվանից սկսված։ Ինչ վերաբերվում է ինձանից հետո նշանակված այսպես մեր դիկտատորիկի ենթականերին, ապա ինձանից հետո հանձնվել է Սև լճի ուղղությամբ հողերը, որտեվ այդ ուղղությամբ սկսել են խուզարկել մեր դիրքապահների, որը երբևիցե չի եղել իմ ժամանակ։ Հակառակը, մենք էինք շրջապատը իրանց այդ ուղղությամբ եւ մեզ չթողեցին կրակ բացենք եւ նույնիսկ զինաթափենք։ Փորձ կատարվեց առաջ խաղացում Գեղարքունիքի ուղղությամբ, իմ հրամանի համաձայն հետ մղեցինք։ Նախճիվանի ուղղությամբ հակառակորդը փորձեց առաջ խաղացում գար իմ ժամանակ, չստացվեց, հետ շպրտեցինք։ Ինձանից հետո հանձնվեց Լաչինը, հանձնվեց Արցախը, հանձնվեց Տավուշի հողերը։ Սկսեց Ադրբեջանը խոսել արևմտյան Ադրբեջանի մասին, որը չի եղել իմ օրոք։ Որտեւ եթե խոսել, պատասխանել ուտելու։ Այսօր էլ հերոսաբար խոսում են, բանակ ունենք, էս ունենք։ Ես խնդրում եմ օֆիցիալ պատասխանել, որ հարևանի դեմ մեր բանակը կարող է դիմադրել այսօր։ Խնդրում եմ տալ օֆիցիալ պատասխանատու, որպես հայ քաղաքացի հարց եմ տալի։ Որպես հայ քաղաքացի հարց եմ տալի նորից։ Պարոն վարչապետ, 99 թվականին դուք եղել եք Թուրքիայում Նայիրի Հունանյանի հետ, թե ոչ։ Հարց ունեմ այսօրվա մեր ինձանից հետո նշանակված պաշտոնյային, համապատասխան պաշտոնի։ Որ երկրում է ինքը հանդիպել Թուրքիայի հետախուզության ներկայացուցիչների հետ։ Առաջարկում եմ պատասխանես։ Եղել է նրան նման հանդիպում, թե ոչ։ Եվ ինչ թեմաներ եք քննարկել։ Եվ վերջի հարցս։ Ում եք դրա մասին զեկուցել։ Մինչև պաշտպանության նախարար նշանակվել։ Ես այդ թվում հերթով էլի հարցեր կտամ մյուս պաշտոնատարներին ապագայում։ Ու սպասում եմ իրենց պատասխանին։ Ասում են Արցախը հանձնել, ասում են ես հող չեմ հանձնել։ Բա ով հանձնել։ Մարդիկ Տավուշի հողերն են հանձնում, ասում են մենք եկել ենք, կանգնել ենք Հայաստանի սահմանին։ Իսկ այդ Հայաստանի սահմանը ո՞վ է որոշել։ Ադրբեջանը ճանաչել է այդ սահմանը Հայաստանի։ Ես ոչ մի չեմ լսել, որ Ադրբեջանի ղեկավարը ասի, որ ես ճանաչում եմ Հայաստանի Հանրապետության տարածքը։ Էս ինչ Ինքը հակառակ ասում է, մեր մեջ սահման չկա, քանի որ աշխատում է դելիմիտացիոն կոմիսիան, որը այս 2 տարի է բերանը հավաքած ջուր, մենք ոչ լսում ենք, ոչ ահա որ բան։ Փաստացի քողարկված ստեղծեցին դելիմիտացիոն կոմիսիա, որ քողարկված հանձնեն Տավուշի հողերը։ Պարզ ասեմ, ինչա կատարվել։ Դա եղել է ուղղակի մեզ կուտ են տվել բոլորին, որ մենք դելիմիտացիա ենք անում ամբողջ սահմանով մեկ, բայց իրականությունը եղել է նա, որ նա լեգալիզացրել են Տավուշի հողերը հանձնելու Ադրբեջանին։ Այդքան բան։ Ու այսօր այդ մարդիկ խոսում են բանակի, չգիտեմ, բանակին է կարգեր են տվել։ Ասում են 4-րդ կարգի բանակ կունենանք։ Ճիշտն ասած, այդքան տարի ես սովորել եմ տարբեր ռազմական հաստատություններ տարբեր երկրներում, ես չեմ լսել, որ բանակը կարա լինի 4-րդ կարգի։ Գուցե մի բան բաց եմ թողել։ Երևի կա 4-րդ կարգի ժուրնալիստ։ Երևի կա 4-րդ կարգի, չգիտեմ, տոկարնիկ, տոկարի ստանոկի դեմ աշխատող մաստեր։ Բայց 4-րդ կարգի բանակ չեմ լսել։ Ու ճիշտն ասած, իմ մոտ զարմանք է առաջացնում, մարդիկ ոնց են իրանց վրից գցում, ոնց են սուտ խոսում, այդ դրանով տարբերվում է քաղաքացիական մարդը զինվորականից։ Այն էլ նորմալ զինվորականից, ոչ թե նրանցից, որ տանում նեղ են գցում, ասում են մի հատ ցուցմունք գրի սրա վրա, չնայած իր պագոններին վերականգնում ցուցմունք է գրում։ Զարմացած եմ։ Զարմացած։ Գիտեք, Ժուկովին երբ որ հանեցին, սաղ իր ընկերությունը այդ թվում իր վրա գրեց, բացի Մարշալ Բաղրամյանից։ Հետո անցավ մի առ ժամանակ, Ժուկովը վերադարձավ եւ դառավ պաշտպանության նախարար։ Մնացած չշարունակեմ։ Ես հետ եմ գալու։ Ականջներդ օղ արեք։ Այն քննիչներին եմ ասում, այն դատախազներին եմ ասում, ով որ այսօր դրա հրամանը կատարում է, այդ շեստյորկեքին։ Այն դատավորներին, ով որ մոռանան օրենքը, գալու է այն օրը, երբ որ դուք եք կանգնելու ձեր ստեղծած թղթերի համար պատասխան տալ։ Այդ շեստյորկեքին մենք սատկացնելու ենք օրենքի կիրառմամբ։ Ասում եմ որպես մорал։ Ու հետ եմ գալու, ժողովուրդ, հետ եմ գալու։ Ես ուղղակի չեմ ուզում իր թեմաներին տակ ընկնեմ, հերթական ձերբակալված մարդը դառնամ, քանի որ ինքը այնտեղ այսօր հələ որ կարող է մարդկանց ձերբակալի։ Բայց մի առավոտ զարթնելու ենք ու սաղս իրեն փնտրենք, չգտնենք։